Արդեն վերադարձանք տաղավար եւ արդեն մենք մեծ սիրով պատրաստ ենք ներկայացնել մեր հյուրին եւ ձեր ուշադրությանը ներկայացնենք նոր տեսակը, բայց մինչ այդ ողջույն Միհրան Ստեփանյանն է մեր ուրը։ Միհրան Տարուկյանն է, ոչ Միհրան Ստեփանյանը։ Խարեց ինչպես Ստեփանյանը։ Չգիտեմ։ Ինչպիսի։ Ինչ որ մտերով ասեն Ստեփանյանն էր անցա։ Միհրան Տարուկյան։ Միհրան Տարուկյանը երեքելի դեպք մենք ասել ենք անոնսը, նաեւ ակորդ կետեյում է կա, որ շաբաթվա մեր հյուրերը ովքեր են կարող են ընկնդիրները դիտեն։ Լավ ես։ Լավ։ Որոշել ես միջ վերջին անգամ եկել ես զուգ երկով, հիմա արդեն այն վաղ ասացիր նոր տեսավորակ եւ եկավ այն պահը, ասենք որոշել ես շատ արագի մեջ մի քանի հատ տեսավորակ անես, թե ասենց ստացվեց պարզապես։ Չէ, շատ արագի մեջ չեմ որոշել, ուղղակի այդպես ստացվեց։ Ստեղ գրված է, որ նոր տեսավորակ է եւ կոչվում է Սիրո կինո։ Եվ նաև այստեղ դու պարում ես, հա, ամարասի աղջիկների հետ ակումբում պարային տեստ, այո, պարում եմ, կան հատվածներ, դու պարելու փորձ ունես։ Պարելու փորձ ունեմ, բայց այս ոճի, այս ժանրի պարերի փորձ չունեի։ Սա Վիգայի շնորհքն է, Վիգան շատ չարչարվեց, այսինքն ճգնաժամ աշխատանք, ժամեր գնում էր, Վիգանը քամում էր, որպեսզի լավ ստացվի պարը։ Բայց ոչ, վերջ ասես քեզնից պարող դուրս չգա, արի նկարենք, թե իրոք լավ ստացվեց։ Ասեց, որ գոհ է։ Լավ, իսկ նոր ժանր ասելով քեզ համար նոր, այսինքն ես որ պարել եմ, սպորտային պարաձևի մեջ եմ պարել, բայց սա լատինո-ամերիկյան պարել, բայց սա մի քիչ ավելի ուրիշ պահանջները, այս պարաձևում ուրիշ պահանջներ կան, սևական շարժումներ, բան։ Այո, մի քիչ չոր սենց պետի պարես, չգիտեմ ինչ կանով է ստացվել։ Հինգերորդ տեսահոլովակն է և համատեղ կրկին համագործակցում Էդգար Ալեքսանյանի հետ, դուետրո ստուդիոյի։ Էդգարի հետ, այո, դե ես Էդգարի հետ եմ, կարելի ասել միշտ Էդգարի հետ եմ աշխատում, երաժշտությունը գրել է Էդգար Ալեքսանյանը, խոսքերի հեղինակն է Գրիգոր Կոկչյանը, տեսահոլովակի ռեժիսորն է Սերգեյ Ավաքյանը, այո։ Դե ես առաջակում դիտենք տեսալովակ արդուրը։ Ինքն just do it, անենք այդ բանը։ Այո։ Դե ինչ, նոր տեսալովակ մեր եթերում, խնդրեմ հենց դու ներկայացրու և դիտենք։ Երկի վերնագիրն է Սիրո կինո, և դիտեք, և գնահատական տվեք։ Շատ լավ, համեցեք։ Պատահական մենք հանդիպեցինք, մի անգամից քեզ հավանեցինք, դենց օգնիր ասա ինչպես, սիրտը չահեմ քեզ ընդ միշտ ինձ մոտ պահեմ, ու չլինի թե դու էլ ինձ պես, սիրահարված ես բայց չգիտես, ինձ ուզում
Գիտեցինք նոր տեսահոլակ մեր եթերում, երկի հեղինակ Էդգար Ալեքսանյան, խոսքերի հեղինակ Գրիգոր Կոկչյան, տեսահոլակ ռեժիսորը Սերգեյ Ավագյանը, որը որ աշխատում է հայկական երկրորդ հեռուստալիքում, ճիշտ է։ Այո։ Իսկ մեր Սերոժը, ասենք, ասենք։ Իրոք շնորհավորում ենք Սերգեյին, շնորհավորում ենք նաև քեզ, գիտես, շատ լավ տիպաժ էր գտել Սերգեյ և բարի հետ էլ համաուն ջեր, Վիկան է լավ, լավ շարժումներ էր, թեթև, չպարտադրող։ Եվ երևի թե շատ շատ են նայելուց կգրկնեն այդ ֆարմերը։ Ես համոզված եմ, որ Միրանը օրինակ ծառայեց, որ արասը, եթե արտիստ ես, երգում ես, ուրեմն պետք է նաև պարես, շարժվես, այսինքն բեմական շարժումները եւ այլն, որովհետեւ հավատալով մենք շատ շատ երգիչներ ունենք, որոնք արասը, այսպես ստատիկ դիրքով կանգնում են, երգում են եւ Շնորհակալ եմ Վիկայից, ես կասեմ։ Նաև շնորհակալություն Ասուց, որ քեզ տվել է այս շնորհը, որ կարացել ես համատեղ ես համպարը, համ երգը, համ ընդհանրապես շատ ֆոտոգենիկ է դուրս եկել։ Ինչ կասես։ Այո, ես չհասկացա, իհարկե Ջասթին Բիբերի, ասենք, ինչու նետեցին այսպես դարձի։ Որովհետև ով է Ջասթին Բիբերը մի հերանի դեմ։ Չէ, ասենք, աղջիկ է, այդպես երեսառած աղջիկ է տեսահոլովակում, ոչ մեկին չի հավանում, ինչ որ կարող է մենք շատ ենք մտածել, օրինակ այդ կտորի համար թե ինչ նկար պետք է լինի, բայց ասացին, որ հոլիվուդյան տենց դեմք լինի, ես չգիտեմ, հոլիվուդյան դեմք լինի, և տենց որոշեցին, որ կարող է լինել Շվարցնեգերը կամ ես։ Այդ Ալ Պաչինոյի վրա դներ այդպես, ասենք, դա ուրիշ է, արդեն շուկա կներ, ասենքն բազար կներ։ Չգիտեմ ինձ վրա, բայց ասեմ, որ տեսահոլովակի նկարահանումները ես էստեղ չէի, որ այդ ընթացքը սկսել էին արդեն մտածել ինչ պետք է լինի, ինչ պետք է չլինի։ Մենք համերգների ենք Սաշի հետ մարզերով, գնացել ենք Ղարաբաղ, գոլիս, այսինքն Սաշա այն պրոյեկտի, Սաշա պրոդյուսերը, հա, պրոդյուսեր Ալեքսանդր Ստեփանյան, հա, չգիտեմ, գնացել ենք համերգների, բայց աշխատանքը Սերգեյ և Վիկան իսկապես շատ մեծ աշխատանք կատարեցին այս տեսահոլովակում, շատ մեծ լումաուն։ Դու համարե թե եկար պատրաստի վիճակում արդեն։ Ես եկա, հաջորդ օրը պատրաստվեցի արդեն տեսահոլովակի, ինչ-որ շորեր, բան, ինչ-որ սենց բաների պատրաստվեցինք և առավոտյան սկսեցինք տեսահոլովակի նկարները։ Ես չեմ մացել, այտենց շատ տեղեկացված չեմ եղել, թե ինչ պետք է նկարվել։ Իսկ այդ փնտրտուկների պրոցեսը երկար էր, թե ասեն, դու պետք է պարես կամ չպարես կամ միջև գնալես, ուրիշ բաներ որոշված, իսկ որոշել ենք, որ պետք է պար լինել, միջև գնալես պարը պետք է դնենք, բայց չհասցրեցինք։ Եկել եմ, ասեմ, դա այլ ասեմ, որ եկա հաջորդ օրը, այդ մի օրում պարը դրեցինք այս ամբողջ պարը։ Ուրեմն եկար, տեսար, պարեցիր։ Հա, Վիկան, այնպես ասաց, այսօր դահլիճից դուրս չես գալու, պիտի պարը սովորես։ Այդպես մնացի երևի մի 5 ժամ, 4 ժամ, 5 ժամ մնացի։ Հա, Միրան, իսկ եթե մենակ դիմես ռոյիցը դիսկոտեկում կամ երեկոյի, այսպես այս պարը կկրկնես։ Եթե տեսա զուտ տեսահոլովակի համար։ Դամբի աչքեքը լինեն, բայց ես ասում եմ, հա, որ հետս ասենք մարդ լինի պարող, հա, կպարեմ, բայց մենակս ասենք ակումբում ուղակի ժամանակ անցկացնելու, հա, այդ կարգի։ Իսկ թվում է, որ մենակով նա անեն, կիմանան, որ սա ռիթմիկայի գիմնաստիկայի մի շարժումներ, հա, խնդրում եմ, մի խանգարեք մեզ։ Ինչ որ մի ռիթմիկական շարժումներ կդիտվի, էլի թե մենակը կպարես։ Շատ լավ, ի՞նչ նոր ծրագրեր կա բացի այս նոր տեսահոլովակից, ինչեր ես պատրաստում, նոր տարում որևէ մի հետաքրքիր ակումբում շոու կլինի քո կողմից, թե կմասնակցես։ Այո, նոր տարում լինելու եմ այնտեղ, որտեղ որ աշխատում եմ, ուղղակի անունը որ շեշտեմ, TV-ն եմ չի թույլատրվում, գովազդը։ Ես աշխատում, որ դես աշխատում։ Ջոս ակումբում եմ աշխատում։ Շատ լավ, մի անգամ ասացինք է։ Այո, լինելու եմ այնտեղ նոր տարում եւ լինելու եմ այդպես հրավերներ կան կողքից։ Իսկ հատուկ Պաստանովի շտ ինչ որ բան, եթե պարզապես սովորական ուրախ նոր տարվա ծրագիր։ Ակումբում, ասինքն, հա, ինչ-որ բաներ մտածած են, պլանավորած են հատուկ բաներ ակումբում, բայց իմ անհատական արդեն հրավերները կան, պետք է գնանք։ Հիմա կա պլաններում 18-ին, ամսի 18-ին պետք է մեկնեմ Մոսկվա։ Այս, հա, այս ամսի 18-ին պետք է մեկնեմ Մոսկվա, գամ այսպես նոր տարվա նկարահանումներ, հա, նավագոդնի, ասենք ասած, այն որ ասում են, հա, նավագոդնի, Սիոն Կեքը։ Կամ որ զանգում են, դուք նոր տարվա ինչ-որ բան ունեք, դա կարվում է, հիմա տես նոր տարվա ինչ-որ բան է։ Հետո պետք է գնանք Լենինական։ Կարթանք։ Ես մինչ դուք զրուցում էիք, փորձում էի այսպես ակորդ կետեմ կայքի օգնությամբ կապ հաստատել մեր ուսադիտողների հետ, հարցեր, որոնցից թերևս մի քանիսը կարող եք նաև դիտել, խնդրեմ։ Դուք կարող եք միանջալ մեծացնենք, նույնիսկ կարող ենք մի քիչ էլ մեծացնել այսպես տարատեսակը, հա։ Բոլոր դեպքերում
Da, tesa că mețasne ce stațiveți. Ce șap mețasne? Arta drumnerii zme că mira sire arvațes, arăți ce ștumnerii, anumnerii e vailul. Văci. Văci. Carci concret. Love.